Ես Արմենն եմ, այս զմրանը զորակոչվելու է ազգային բանակ։ Առաջարկող զինծառայության ծրագրերից ընտրել եմ ես եմ տարբերակը։ Ինչու՞, շատ պարզ։ Որովհետև ես ծառայում եմ ոչ թե 2, այլ 3 տարի։ Առաջին հայացքից դա էական տարբերություն է, ծառայել 12 ամիս ավելի, բայց առաջին 5 ամիսները ուսումնական փուլում անցկացնելուց հետո զինվորական ծառայության մնացած 31 ամիսներից 7-ը ես անցկացնում եմ տանը, օգտվելով 2+1+1 ձևաչափից։ 2 շաբաթ մարտական հերթապահության մեջ, 1 շաբաթ տանը եւս 1 շաբաթ զորամասում։ Ամեն ամիս տուն մեկնելիս ես որևէ մեկին հոգս չեմ պատճառում։ Քանի որ ամեն անգամ որպես արցակուրտային գումար ես տանում եմ 35000 դրամ ճանապարհի եւ տանը գտնվելու ընթացքում գրպանի ծախսերի համար։ Իմ ծառայությունն էապես տարբերվում է իր բնույթով ու բովանդակությամբ։ Ես ոչ միայն կատարում եմ հայրենիքի պաշտպանության սրբազան պարտավորությունը, այլև անում եմ իմ սեփական ապագան կերտելու առաջին ու չափազանց կարևոր քայլերը։ Իմ տարիքում դա արդեն մեծ ձեռքբերում է։ Ծառայության ավարտին իմ հաշվին փոխանցվում է 5 միլիոն դրամ, որը ես կարող եմ օգտագործել պետության կողմից առաջարկվող 3 ծրագրերով. վճարել կրթության համար, փոքր գյուղատնտեսական բիզնես սկսել կամ կատարել բնակարան ձեռք բերելու առաջին կարևոր քայլը։ Եվ գլխավորը, մեկնելով զինվորական ծառայության, ես խորապես գիտակցված ընտրություն եմ կատարում։ Հայրենիքը, երկիրը, ընտանիքս, ընկերներս եւ այն ամենը, ինչ սիրում եմ, սկսվում է սահմանից։ Եվ այդ սահմանը պահողը հենց ես եմ։